26-ից 62% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16. Շնորհակալ եմ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, այսպիսով մեկնարկում ենք 2022 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկումները, և ես իմ ելույթում կանդրադառնամ և տնտեսական և ֆինանսական ցուցանիշների և սոցիալական ցուցանիշների, կփորձեմ նաև տեղեկություններ տալ արտաքին քաղաքականության ոլորտում իրականացվող աշխատանքների, մասնավորապես տարածաշրջանային գործերի ընթացքի, բանակցային գործընթացի վերաբերյալ։ Եվ այսպիսով 2022 թվականին Հայաստանի Հանրապետությունում արձանագրել ենք 12.6% տնտեսական աճ, որը վերջին 15 տարիների համար աննախադեպ բարձր ցուցանիշ է։ Եվ համապատասխանաբար 2022 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտները կազմել են 1 տրիլիոն 926 միլիարդ դրամ, որը ի սկզբանե պլանավորվածի նկատմամբ ավել է շուրջ 82 միլիարդ դրամով կամ 4%-ով։ Այսինքն, երբ 2021 թվականի դեկտեմբերին, եթե չեմ սխալվում, Ազգային ժողովը ընդունեց պետական բյուջեն 22 թվականի, եկամտային մասը պլանավորված էր 82 միլիարդ դրամով ավելի պակաս։ Այսինքն, հնդացս մենք նաև ճշգրտումներ ենք իրականացրել և փաստացի նախնական պլանը 82 միլիարդ դրամով գերակատարել ենք, բայց նաև ուզում եմ ընդգծել, որ այս ամենով 2022 թվականի բյուջետային ցուցանիշները 21 թվականի նկատմամբ հարկային եկամուտների մասով ավել է 339 միլիարդ դրամով կամ 21.4%-ով։ Այսինքն, նախորդ տարվա նկատմամբ շատ էական աճ ունենք բյուջետային ցուցանիշների, իսկ 2017 թվականի նկատմամբ 2022 թվականի բյուջեի հարկային եկամուտները ավել են 2 միլիարդ 20 միլիոն դրամով կամ 66.3%-ով, իսկ 2018 թվականի նկատմամբ 670 միլիարդ դրամով կամ 1 միլիարդ 820 միլիոն դոլարով կամ 53%-ով։ Հիմա ինչի հաշվին է տեղի ունեցել բյուջետային եկամուտների այս աճը։ Ըստ էության ես կարող եմ 3 հիմնական գործոն նշել։ Առաջինը, թվարկումը ընդ որում ըստ կարևորության չէ, այլ պարզապես, առաջինը տնտեսական աճի ցուցանիշներն են, երկրորդը ստվերի կրճատումը և երրորդը այն բարեփոխումները, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրականացնում է։ Դրա համար կարող եմ բերել մի քանի օրինակներ, իհարկե հարգել գործընկերներ, շատ տվյալներ, որոնք հիմա պիտի ներկայացնեմ, արդեն իսկ նախկինում հրապարակելու առիթ ունեցել եմ տարբեր ֆորմատներով, բայց այս ֆորմատը պարտադրում է, որ բյուջեի ցուցանիշները նորից մանրամասն մենք արձանագրենք։